Որպես հարկելի բաժանակնաց ես եթե Երևան բլոկի եւ այսօր անելու եմ գովազդ եւ գովազդ ես գովազդելու եմ իմ երկու ընկերների արկները մեկի անունը Նորիկ Վիրապյան Նակցում է այսպիսի վիդյոներ, նայենք։ Այս պատարին բորգան վանցանչիք շորնեն ձելֆինըմ, իվ ժիզնի վիտիտ լիշ ռաս եվ ադավադիլաս վսեմ թեմ, կտո պրախադիլի, դիվո միմա վանցանչիք շորնեն ձելֆինըմ, պրիցտավտի պրատի, շտո ես ստենի ու ձելֆինը, կարիտոր։ Իսկ հաջորդ անուն է Նորո Խուրջուդյան, նա 20 պատպիշիկ է, նա կցում է այսպիսի վիդյոներ։ Նաև չեք մոռանում բաժնորդագրվեք իմ ալիքին, որի անունն է Երևան բլոգ, մտեք եւ բաժնորդագրվեք իմ ալիքին։